Մի րոպե դրոնից մի բան ասեմ, թողնեմ գնամ։ Իսկ դուք գիտեք, որ կա սխալ, որ անում են բոլոր սկսնակները, ու դա կարող է արժանալ ձեզ մի ամբողջ դրոն։ Օրինակ նայեք, Վիշապ դրոն ակադեմիայի ավելորդ ինքնավստահության պատն է, որտեղ ծխված դրոնների թևապտուտակներն են։ Սխալը հետևյալն է, երիտասարդները որպես կանոն քշում են սպորտ ռեժիմում, իսկ սպորտ ռեժիմում ոչ մի անվտանգության համակարգ չի աշխատում, սենսորները չգիտեն պատերը որտեղ են, ծառերը որտեղ են, ու տալի ոչնչացնում են իրենց դրոնը։ Խոսքը գնում է նրա մասին, որ սովորելուց նախ եւ առաջ պետք է սովորեք անվտանգության կանոնները։ Չասեցի, իսկ դուք գրանցվեք հաջորդ դասընթացին, որովհետև ինտերնետով օդաչու չեն դառնում։